Եվ ցեզ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի Փյուրակնի մեծ ջայրափոր եկեղեցի հայտնաբերված է։ Ֆրանսիան, Ռուսաստան եւ Ամերիկա Միացյալ Նահանգներու հետ Գաշխադի Արցախի վերապերյալ դեպական համաձայնագրի ուղությամբ։ Արևմտյան Հայաստանի իգթերի մեջ հայկական դուները կոչնչանան։ Բաքվի հադուցման ժամը կմոդենա։ Իրան հայդարարած է Ադրբեջանի մեջ ահապեգիչներու արգայությունը ապացուցող փաստաթուղթեր ունենալու մասին։ Երբեմնի հայապնակ արձվաշենը, Բաշկեն, հայացքներ սեն հայ-ադրբեջանական փառակցություններուն ընդառաջ։ Ճանաչենք Արևմտյան Հայաստանի դեսարժան վայրերը։ Թիֆլիսիի հիմնականը մորցված եւ անդեսված հայկական ժառանգությունը։ Արևմտյան Հայաստանի Փյուրակը նահանգի մեջ արվեստի պատմաբան դոկտոր Նեբի Բուդասիմի համակարգմամբ կատարված հետազոտությունների ընթացքին Քարդեշլեր գյուղի ժայռո տարածքին մեջ հայտնաբերված է 7 ծրահները փակացած եկեղեցի, իր մադուրով, ինչպես նաև ջուրի ավազան եւ հացահատիկի պահեստ։ Շինության ներքին զարդանաշխերն ու ժայռափոր կառուցվածքը համեմատելով Արևմտյան Հայաստանի նման այլ կառույցներու հետ, կարելի է ասել, որ այն կպատկանի վաղ քրիստոնեության շրջանին։ Ֆրանսիան, Ռուսաստան եւ Միացյալ Նահանգներու հետ Կաշխադի Արցախի վերապերյալ դեպական համաձայնագիրը կնքելու ուղությամբ։ Ազատության հետ զրույցի ժամանակ հայտարարած է Հայաստանի մեջ Ֆրանսիայի նորանշանակ թեսպան Ան Լույոն։ Թեսպանը մանրամասներ չէ հայտնած, սակայն հարկ է համարել ընդգծելի է ԱՀԳ Մինսկի խումբի բոլոր 3 համանախակահող երկիրներու մասնակցությունը այդ գործընթացին։ Դեղյակ եք, որ այստեղ Հայաստանի մեջ ներգրավված չեմ ե ԱՀԳ Մինսկի խումբի աշխատանքներուն, սակայն արդեն կարող եմ ասել, որ Նյու Յորքի մեջ դեղաշարժ գրանցված է, ե ԱՀԳ Մինսկի խումբի այլ համանախակահներու հետ հաջույքով կազմակերպած ենք երկու Հայաստանի ու Ադրբեջանի արտգործնախարարներու հանդիպումը։ Հուսով ենք նման կարգի այլ որոշումներ գրգին գլան և կարող եմ ցեզ վստահեցնել, որ մենք մեր ռուսաստանցի և ամերիկացի գործընկերներու հետ կորձին ենք, որպեսի առաջ մղենք Արցախի վերաբերյալ ավելի դևական համաձայնագրի կնքմանը միտված գործընթացը, ըսած է Թիվանակեդը։ Իգտերի մեջ գտնվող հայկական պատմական դուները կվերանան անխնան վիճակի մնացած ըլլալու հետևանքով։ Իգտերի Սողույթ ու Լութահամասին մեջ 19-րդ դարին կառուցված դուները իրենց վերջին օրերը գաբրին։ Այդ պատմական կառույցները մեկի պատուհանի վերի հատվածը 1908 տարիով թվագրված արձանագրություն տեղադրված է։ Թեև Իգտերի մշակույթ եւ զբոսաշրջության տնօրենությունը 2013 թվականին քաղաքի պատմական դուները պահպանման տակ վերցնելու նպատակով 12 դուն գրանցած է, սակայն մինչև այսօր որևէ աշխատանք չէ ձեռնարկած այդ ուղությամբ։ Իրանը ընդլայնած է ռազմավարական համագործակցությունը սուրիական վարչակազմի հետ նաև պաշտպանական ոլորտին։ Այդպիսի եզրակացություն կարելի է կատարել ելելով շաբաթ օր Իրանի արտաքին գործերու նախարար Հոսեյն Ամիր Աբդուլհայանի Դամասկոս կատարած այցի արդյունքին։ Արևմտյան ԶԼՄ ներու դեղեկություններով Իրանամետ խմբավորումները կմնան Իսրայելի հետ սահմանին, իսկ սուրիական տարածքը Տեհրանի գոմե գտի դարգվի որպես պլացդարմ հրեական պետության հետ հնարավոր պատերազմի բարակային։ Իսրայելը իր հերթին պատրաստ է որպես պլացդարմ օգտագործել Ադրբեջանը։ Նշենք, որ Ամերիկա Միացյալ Նահանգներու ղեկավարությունը արդեն հաղորդած է, որ միայն դիվանագիտական միջոցներով չի կորձեր, եթե Իրանը չթաթարեցներ միջուկային ծրագիրը։ Եթե այնուամենայնիվ Իրանի հետ պատերազմը սկսվի, Ամերիկա Միացյալ Նահանգները կպաշտպանե Իսրայելին։ Իրանի թեմ պատերազմելու համար Իսրայելը կօգտագործի Ադրբեջանի տարածքը, ինչպես նաև Ադրբեջանին ընդհանրապես։ Եվ այդ, ինչպես բարձ է իրադարձություններու ընթացքեն, այն քինն է, որը Բաքուն պետք է վճարի Արցախյան պատերազմի նստացած իսրայելական նվերներու թիմած։ Եվ եթե պատերազմը փրկվի, կարելի է ենթադրել, որ ռազմական գործողությունները կմղվի երկու ճակատին, որոնց մեկի արդյունքները գենսական նշանակություն կունենան նաև Հայաստանի համար։ Հիշեցնենք նաև Մոսկվայի մեջ կայացած հանդիպման ընթացքին Իրանի և Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերու նախարարները քննարկած են նաև Գարսի պայմանագրի հարցը, պայմանագիր, որը իրավական ուժ չունի, չէ ճանաչված ասկերու լիգայի կողմէ, բայց բարդադրված է հայ ժողովրդին արդեն 100 տարի։ Իրան իր դրամատրության տակ ունի փաստաթուղթեր, որոնք կհաստատեն այն, որ Ադրբեջանի Հանրապետության տարածք փոխադրված են ահապեկչական խմբավորումներ։ Ըստ IFP News-ի, Իրանի ազգային ռադիոյի հետ հարցազրույցի ժամանակ այս մասին հայտարարած է Իրանի արտաքին գործերու նախարար խոսնակ Սայիդ Խատիբզադեն, հավելելով, որ իրենք ունին նույնիսկ ահապեկչական խոսակցություններ ու ցայնագրություններ։ Մենք ասած ենք ադրբեջանական գոմին, որ այդ անընդունելի է, և անոնց բարձրաստիճան զինվորականները խոստացած են հաշվի առնել մեր մտահոգությունները, ասած է Իսլամական Հանրապետության արտգործնախարարության բաստոնական ներկայացուցիչը։
ինչպես գրած է Ազատություն ռադիոգայանը 44 օրյա պատերազմեն ետքայ ադրբեջանական սահմանակցման ու սահմանազատման թեմային զուգահեռ օրագարկին մեջ հայտնվեցավ գողմերու միջև անգլավաններու փոխանակման հարցը։ 90-ականներու պատերազմեն ետք ադրբեջանական գողմը մնացած է երբեմնի հայապնակ արձվաշենը, որը ժամանակին Քեղարքունիքի մարզի գազմին մեջ էր։ Արձվաշենը, որը ադրբեջանական զինուժի գոմե գրաված է 1992 թվականին, խորհրդային Հայաստանի բնակավայրերու ցուցակին գհիշադակվի որպես Բաշկենտ։ Չնայած գյուղին մեջ դեռ պահպանված են հայերուն պատկանող դուները, այսօր արդեն ադրբեջանցիներով բնակեցված Բաշկենտը 4 կողմի ադրբեջանական գյուղերով շրջապատված է։ Ազատություն ռադիոգայանի ադրբեջանական ծառայությունը գյուղի բնակիչներին հետաքրքրված է, թե ինչ կմտածեն անգլավաններու փոխանակման մասին։ Ադրբեջանցիները գոմ չեն, որ Բաշկենտը Հայաստանին վերաթարցվի։ Գսեն, եթե Բաշկենտը գործընծնեն, այս շրջանի տասնյակ գյուղեր առանց ապրուստի կմնան։ Հայկական և ադրբեջանական անգլավաններու ճակատագիրը թեր անհայտ է։ Բարձ չէ, թե արդյոք այդ գյուղերու փոխանակման հարցը կընդգրկվի Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարներու բանակցային օրագարկին մեջ։ Արեմեդյան Հայաստանի Սեփաստյանը անկի Քյոլովա Քավարը, որը բնության սիրահարներու և թերչուններու ուսումնասիրությամբ սպավողներու հաջողակի այցելության վայրն է, կգրավե ճամփարներու, ֆոտոսաֆարի, ցկնորսության, արշավի և ստորջրյա մարզացևի սիրահարներուն։ Քյոլովան Սեփաստյայի ամենանոսր բնակեցված Քավարներեն է։ Բազմատեսակ ցուգերու որսի դեսանգյուն են, կարևոր այս Քավարին մեջ ժամանակ առ ժամանակ տեղի ունենան նաև ցկնորսության մրցումներ։ Սիրելի հայրենագիցներ, եթե կցանկանաք այցելել մեր պատմական հայրենիք Արեմեդյան Հայաստանի Սեփաստյայի նահանգ, կարող եք առանց կասկածի և առանց վարանելու մեկնիլ դարբա ցանկացած եղանակին։ Այստեղ յուրաքանչյուր եղանակ ունի իրեն բնորոշ գեղեցկությունը։ Ինչպես կփոխանցի panorama.am-ը, հայ մտավորականները, մեծահարուստ վաճառականներն ու մշակույթի առաջադար թեմքերը թարեր շարունակ եղած են Վրաստանի մայրաքաղաք Թիբլիսիի գյանքի անբաժանելի մասը։ Այս մասին Emerging Europe-ի մեջ գրած է Սոսո Ցամուկաշվիլին։ Քաղաքի հայ բնակչության թվականագի գրճատվելու պայմանավորված անոր հայկական ժառանգության մեծ մասը բնակելի շենքեր, դպրոցներ, եկեղեցիներ և Թիբլիսիի հայերու գոմե կառուցված այլ մշակութային հուշարձաններ անդեսված կամ պարզապես ամբողջությամբ մոռացված է։ Ժամանակին Թիբլիսիի մեջ կար 24 հայկական եկեղեցի, այսօր մնացել է 2-ը։ Նույնը կարելի է ասել Թիբլիսիի հայկական այլ ժառանգության վայրերու մասին, օրինակ հայկական դրամատիկական թատրոնը, որը քաղաքի հայկական մշակույթի ամենահզոր խորհրդանիշներեն մեկն է։ Ըստ Վրաստանի մշակութային հարաբերություններու ասոցիացիայի նախակա Աննա Սարգսյանի, Թիբլիսիի մեջ հայկական ժառանգությունը անդեսելը նորություն չէ։ Սարգսյանը գսե, որ հայկական ժառանգությունը Վրաստանի մեջ չադերու գոմի գտիդվի որպես մրցող հիշողություն, և ավելցնելով, ամենակարևորը գիտակցելն է, որ հայկական ճարտարապետությունն ու ժառանգությունը չեն կարող խլվիլ Վրաստանեն։ Այդ ընդհանուր ժառանգություն է, մենք կարող ենք փոխադարձող ուտ քաղել անոր քոյութենեն։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք երաժշտական գադարում։ Սալովակյան փողջական դարբերակը ներկայացված է Արեմեդյան Հայաստանի պետական հեռուստադեսության պաշտոնական Գայք Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։